թունես։ Քեզի գաբավինինք, քեզի գուսանք, քեզի գտիմենք ով դեր մեր հայրենիքի Ղարաբաղի ապահովության համար։ Քեզի գտիմենք այս երկրի մեջ, որ գփնագինք Ամերիկայի համար։ Նախագահին իմաստությամբ ապահով քայլ առ քայլ առաջնորդես եւ բոլոր մեծամեծները, բոլոր անոնք, որ իշխանության մեջ են, գաղութենք իրենց համար։ Միշտ խնդրելով, որ չարը հանդիմանված ըլլա եւ քու գամքդ կատարված ըլլա։ Երկրի մեջ, գարավարական գրասենյակներու մեջ, դպրոցներու մեջ, եկեղեցիներու մեջ, ամենտեղ քու սուրբ անունդ հռչակվի եւ փառավորվի։ Գաղութենք հիվանդներու համար, դգարներու համար, խնդրելով ով դեր, որ որպես բժշկաբեդ ամեն մեկուն քու հբումդ զգալի ընես, ամեն մեկուն թփչիս, նախ հոգևորապես շինես, բիդանի անոթներն ես, եւ ապա քու գամքիդ համաձայն մարմինները բժշկես, բետկերուն հաղորդելաս։ Փառք այս արավոտյան, այս պատեհության համար, որ արիթ ունին քեզի բաշտելու, գաղութենք ով դեր, որ այս պաշտամունքը քեզ մեծարե, քեզ փառավորե եւ քու սուրբ սրբությունդ հրճագե։ Գաղութենք ով դեր երկի, նվակի, մեներքի, նվիրահավաքի, հայդարարություններու, խոսքի դընթերցման ամեն մեկ բաժիններով կխնդրենք, որ ամեն մեկ բաժինի մեջ քու ներգայությունդ եւ ներկործությունդ ըսկալի լա եւ ամեն մեկուս վերացած բահմը շնորես երկրի վրա, բայց երկնային օրտյալ բահմը։ Այս բոլորը խնդրելու արժանիք չունենք, սակայն կխնդրենք մեր դեղը մերնով եւ մեզ հավիտենական սիրով Դեր Հիսուս Քրիստոսի անվանը փառքին համար, որում վայել է փառք, բադիվ եւ զորություն այսօր եւ հավիտյանս։ Ամեն։ Կշարունակենք մեր պաշտամունքի ընթացքը, մեր առաջին երգը Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես Դեր։ Surprise,
կրնակ նստիլ եւ հիմա Աստվածաշունչեն բաժինը պիտի գարթամ, որ մեր եղբայրը Ջորջ եղբայր Շուշանյան աղոթքով պիտի շարունակի այս պաշտամունքի ընթացքը։ 32-րդ Սաղմոսն է, որ պիտի գարթամ, որ գսե. Երանի անոր, որուն հանցանքներուն թողություն եղավ, ու անոր մեղքերը ծածկվեցան։ Երանի այն մարդուն, որ դերը անօրենություն չսեբեր անոր, ու անոր հոգիի մեջ նենքություն չգա։ Երբ լուր գեցա, ոսկորներս մաշեցան իմ ամեն օր աղագելովս, վասնզի ծորեգ ու քիշեր, քու ցերկդ իմ վրաս ծանրացավ, իմ թացությունս ամարվան չորության դարձավ։ Իմ մեղքս քեզի հայտնեցի, ու իմ անօրենությունս չծածկեցի, ըսի, թե դերոջը պիտի խոստովանիմ հանցանքներս։ Ու թուն թողուցիր իմ մեղքիս անօրենությունը, ասոր համար ամեն աստվածաբաշտ աղոթք պիտի ընե քեզի քու գտնվելու ժամանակդ։ Արդարև շատ շուրերեն հեղեղներուն ադենը անոր պիտի չմոտենան, թունես իմ աբաստանարանս, նեղութենես զիս պիտի բահես, թուն զիս պադես ազատության երկերով, քեզի պիտի սորվեցնեմ ու երթալու ջամփատ պիտի ցցնեմ քեզի, քեզ պիտի խրադեմ, իմ աչքս քու վրատ պիտի լա։ Ցիուբես ու չորիբես միլակ, որոնք միտք չունին, ու իրենց ցանցին ու բախուրցքին զարկովը գաբելու է, որբեսի քեզի չմոտենան։ Ամփարիշտին դանչանքները շատ պիտի լան։ Սակայն դերոջ ուսացողներուն չորս կողմը ողորմություն պիտի բադե։ Ով արդարներ, դերոջմով ուրախ եղեք ու ցնծացեք, ցնծությամբ երկեցեք թուք ամենքդ, որ սրդով ուղիղ եք։ Դերորդներ սուրբ խոսքին ընթերցումը։ O parավորյալ Աբա հայր, օրհնյալ ես թուն, օրհնյալ է քու սուրբ անունդ, ով դեր թուն ես մեր դերը եւ Աստվածը, ով դեր փառք ու դանք ասես քանջելի արավոդյան, ով դեր եկեղեցին գխոնարի քու արչեվդ, ով դեր եւ գուքանք քու թակավորությանդ մեջը մաս կազմելով, ով դեր գփերենք մեր ամեն ցավերը, խնդիրները, ամեն աշխարհը քու ոտքերուդ արչեվը գտնենք, ով դեր գիտեմ որ քու սերովդ Փառքովդ եւ շնորհքովդ լեցուցած ես, ով դեր թուն օրհնե ամեն մեկ ասկ եւ խաղաղությունը դուր եւ բժշկություն դուր ամենուն, ով դեր ատ անձերը որ քեզ մեհերու են, ով դեր թուն իրենց թիմացը ապաշխարության ջամփամփած եւ քու սերդ եւ փառքը տեսնեն, ով դեր չար անձերը գուզեն որ մեր թուրերը կոչել, ով դեր գիտենք որ քու սերդ եւ փառքը Մենց եւ զորավոր է, ով դեր ուր որ ալլա եկեղեցի մեջը, դուրսը պարքինգ լատի մեջը, գամ մայթի վրա, քու սուրբ անունոդ փարավորող անձերը լանք, ով դեր եւ քեզ փարավորենք հավիդյան, հավիդենիս, ով դեր այսօրվա պատկամը, որ պիտի ստանանք, առնենք, գերագրվենք եւ կործածենք ու թաշտիտ եւ պարքիտ մեջը, Հիսուսի անունով գխնդրեմ, ամեն։ Շնորհակալ ենք Ջորջ եղբայր։ Այս բահուն հատուկ նույթ մգա, որ գուզեմ ցեզի հետ պաշտեկցիլ։ Եվ նույթը դալն է, նվիրելը։ Երբեն գխորինք, որ նույթագանը պաշտամունքի հետ հաղորդ չէ։ Մեր նյութականը մարմնավորը զատ է, հոգևորը զատ ոչ, որովհետև մենք անհատներ դերոջը կպատկանենք և գիտագից պետք է լանք, որ մեր ունեցածն ալ
դերոճն է, որովհետև դերոճմե մեզի դրված է։ Տարբեր խոսքով ասել գուզեմ, որ դալը, նվիրելը, դասանորդ նվերներ բաշտամունքի մեկ բաժինն է, ինչպես որ գաղութենք, գերքենք, աստվածաշունչը գգարտանք, նույն չափ կարևոր է, թե մենք մեր նյութականին հետ ինչպես կվարվենք։ Ուրեմն գսեմ, գրգին գսեմ, դալը բաշտամունք է։ Եվ ինչ որ գուտակ գարցանակրվի, ինչ որ գուտակ Աստծո գուտակ, Աստծո կորձին գուտակ, Աստծո թակավորության ընդարձակման համար գուտակ։ Հետևաբար ուզեմ քաչալերել, մինչ նվիրահավաքի նվակը գնահավաքվի, ուր որ ես, քու նվերդ պատրաստ է, գրնաս չեկով խրգել եկեղեցու հասցեով, կամ կրեդիտ քարտով, եւ վերջերս մեր եկեղեցու գայքեչի Facebook-ով թյուրացուցած ենք եւ հիմա ավելի կթյուրացնենք aebcgiving.org այդ ծևով մեր նվերները լանիգա ուղագի մեր տրամական հաշիվեն կամ կրեդիտ քարտով գրնա այդ ծեր նվերը, ծեր դասանորդը ուղագի եկեղեցիկա։ Մեծապես կքնահատենք եւ միշտ կհիշենք, որ ինչ որ գնենք, գուտանք, գաղութենք, գգարտանք, գերքենք, այս բոլորը բաշտամունք է։ Եթե գուզեք, որպես հավատացյալներ, մեր բոլոր կյանքի ընթացքը պետք է բաշտամունքը լա։ Ուր որ ենք, լրիվ եւ ցայնով, կորցկով, դալով, ծարայելով, պետք է բաշտենք մեր Աստծուն։ Դերորդ է ամեն մեկս, հուսամ այս ճշմարտության հաղորդ գլանք։ Մեր երկրորդ երգը պիտի լա 109-րդ երգը առավել բարձր։ Գերտամ հարաճ, միշտ թեպի վեր, հուսամ ամեն մեկ հավատացյալ քույր եղբայր միշտ հարաճ քացող գլա, միշտ թեպի վեր գնայի, դերոջը առաջնորդության գաբավինի։ There's
քանի ցանցումներ կան, գուզենք ծեր ուշարպյան հանցնել, որ մեյետք մեր սիրելի Աննան մեներք մունի դերոջը փարքին համար։ Քիչ մարաջ, երբ նվիրելու դալու մասին գխոսեի եւ ասի թե մեր եկեղեցին իր ծրագիրները միշտալ գզարկացնե, գփոխե եւ ասի թե AEBC giving չէ, AEBC give.org այդ միջոցով ուղագի ծեր տրամադան հաշիվեն կամ ուղագի ծեր կրեդիտ քարտովը գրնակ նվերներ գադարել եկեղեցին, որուն համար գանխահայտ շնորհակալություն գհայտնենք։ Սիրելի քույր եղբայրներ, գիտեք, որ անցյալ շաբաթավերջին Յուտա գտնվեինք Վերաբադվելի Մաթոսյանի հետ, իսկապես Աստծո փառք ուտանք, որ աբահով դարավ, կործածեց եւ ջամփու ընթացքին դարբեր գայաններ ունեցանք, Լաս Վեգասի մեջ եկեղեցու պատասխանատուներու հետ հանդիպեցանք, աբա Սենթ Ջորջի մեջ որոշ հաղորդակցություն ունեցանք Գաբերգային եւ աբա Salt Lake City, Utah։ Եկեղեցին եւ հատկապես հովիվը Բադվելի Գևորգ Բարոնյան եւ իր սիրասուն դիգինը սիրո բարևներ գղրգեն մեր բոլորին եւ աղոթող են մեզի համար եւ ըսկանչելի հաղորդակցական բահ ունեցանք միասին եւ անշուշտ գիրագի գեսոր ժամը մեկին Բաշտամունք ունեցանք, բավական ներկայություն կար, քաչալերելի էր եւ հոն եկեղեցիները բաց են, սակայն որոշ հերավորություն բահելով եւ միշտ թիմագով։ Աղոթողը լանգ իրենց համար, որ դեր իրենց պետքերը լեցնե, զորացնե, հոգեվորապես եւ շինե։ Նոր թեմքեր տեսանք եկեղեցիեն ներս, դերը դա որ անոնք հոգևորապես շինվին եւ եկեղեցու ընտանիքին մնայուն մաս կազմեն։ Վերադարձից տեսա, որ այս մեր սիրելի նահանգին օրենքները փոխված է, գրգին պիտի չգրնամ գիրագի առավոտ շատ մը հավատացյալ քույր եղբայրներ տեսնել, անոր համար քիչ մը գնեղվիմ, բայց նորեն Աստծո փառք ուտամ բադեհության համար, որ գրնանք զինք պաշտել, իր խոսքը բատկամել, երկել, աղոթել եւ փառավորել իր սուրբ անունը։ Դերգամի, ինչպես վերջերս գշարնագենք երեքշաբթի երեգո ժամը 7-ին ուղագի եթերով մեր Հովանու Ավետարանի սերդողությունը երրորդ գլուխեն կքաչալերենք, որ ժամը 7-ը վերաբահեք եւ 1 ժամը մոտավորապես մեզի հետ լակ եւ միասին դերոջը խոսքը սերդենք։ Դերգամի ուրբաթ օր, մինչ անցյալ ուրբաթ քույրերը Zoom ծրագրով միասին հավաքվեցան եւ Աստծո խոսքը սերդեցին, դերգամի եկող ուրբաթ եկեղեցու շրջափակին մեջ քույրերը պիտի հավաքվին, որովհետեւ գարենան իրարու թեմքերը տեսնել, անշուշտ միշտ հերավորություն բահելով աղոթողը լանք մեր քույրերուն համար։ Եթե եկող գիրագի վիճակները չփոխվին, այս է ընթացքը, բայց միշտ կխնդրենք, որ հետևիկ մեր եկեղեցու գայ քեչի մեջ թրված լուրերուն, հայտարարություններուն, որովհետև գրնա միշտ փոփոխություններ ունենալ արձանագրվի։ Կխնդրենք նաև, որ թեև օգոստոսի վերջին շաբաթ օրն է, բայց ամեն մեկս աղոթողը լանք այդ աստվածաշունչերը հայերեն, անգլերեն, որ պիտի բաժնվի։ Բոլոր անոնք, որ պիտի ծառայեն բաժնելու մեջ, բոլոր անոնք, որ պիտի ստանան, պիտի հայտարարենք,
Պիտի խնդրենք, որ բոլոր անոնք, որ Աստվածաշունչ չունին, հայերեն կամ անգլերեն, այդ օրը, շաբաթ օրը ներկայանան շրջափակ եւ ծառայողները պիտի դան այդ Աստվածաշունչը եւ Աստվածաշունչին հետ շիշ մնալ շուր պիտի դան եւ այդպես պիտի ելեք փարքինգեն։ Աղոթողը լանք մեր հայրենիքին համար, հայրենիքի Ղարաբաղի զինվորներուն համար եւ ինչու՞ չէ նաեւ աղոթողը լանք հիվանդներու համար, որբեսի դերը ամեն մեկուն մոդը լա, ամեն մեկուն մխիթարությունը լա եւ ամեն մեկուն բժշկությունը իր մեջ լա։ Հիմա ժամանակը Աննային գուտանք։ Աննա հրամեցեք։ Ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս, էլ ավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս, էլ ավելի, ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս, էլ ավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս, էլ ավելի, որքան մոտենում եմ քեզ, այնքան մեծ է սուն, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ սեր ես դու, որքան մոտենում եմ քեզ, այնքան քաղցր ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ մեծ ես դու, քո սրբությունը քո չի բաժանում ինձ քեզնից, այն ընդունում ես ինձ եւ չես մերժում ինձ քեզնից, ճանաչեցնում ես ինձ, որ սեր ես դու, քաթած ողորմած ինչ մեծ ես դու, քո սրբությունը քո չի բաժանում ինձ քեզնից, այն ընդունում ես ինձ եւ չես մերժում ինձ քեզնից, ճանաչեցնում ես ինձ, որ սեր ես դու, քաթած ողորմած ինչ մեծ ես դու, Հիսուս, Հիսուս, ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս, էլ ավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս, էլ ավելի, ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս, էլ ավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս, էլ ավելի, որքան մոտենում եմ քեզ, այնքան մեծ ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ սեր ես դու, որքան մոտենում եմ քեզ, այնքան քաղցր ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, որ մեծ ես դու, քո սրբությունը քո չի բաժանում ինձ քեզնից, այն ընդունում ես ինձ եւ չես մերժում ինձ քեզնից, ճանաչեցնում ես ինձ, որ սեր ես դու, քաթած ողորմած ինչ մեծ ես դու, քո սրբությունը քո չի բաժանում ինձ քեզնից, այն ընդունում ես ինձ եւ չես մերժում ինձ քեզնից, ճանաչեցնում ես ինձ, որ սեր ես դու, քաթած ողորմած ինչ մեծ ես դու, Հիսուս, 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 Amen.
այդ փափակը գիրականանա անպայման։ Եվ հիմա գտարնանք Տերոջը խոսքին, պիտի խնդրեմ, որ ծեր աստվածաշունչերը փանակ, Ավետարան ըստ Հովաննու 5-րդ գլուխ։ Ավետարան ըստ Հովաննու 5-րդ գլուխ։ Թեև բաստարին վրա 1-11 համարները կան, գրնակ կարդալ, սակայն ժամանակի խնայողության համար պիտի կարդամ 5-րդ համարեն մինչև 9-րդ համարը։ Եվ հոն մարդ մգար, որ 38 տարի է ի վեր հիվանդություն մը ուներ։ Հիսուս երբ տեսավ զանիգա, որ ինգած բարգած էր, ու խիծավ, որ շատ ժամանակ է ի վեր է, ըսավ անոր. գուզես առողջանալ։ Հիվանդը պատասխան տվավ անոր. դեր, մարդ մը չունիմ, որ երբ շուրերը խառնվին, զիս ավազանը ցկե։ Հաբա քանի որ ես ծանր գշարժիմ, ինձ մի առաջ ուրիշ մը գիչնե։ Հիսուսը սավ խոսքին ընթերցումը հստակ է թե, որ այդ օր կարևոր օր մներ։ Երբ առաջին համարը կգարթանք, հրեից դոններ գսե զադիգ էր։ Եվ դոնական օրերուն վարժություն եւ սովորություն էր, որ ամեն հրեա Երուսաղեմ կա։ Երուսաղեմի մեջ, դաջարի մեջ Աստծո բաշտե, ինչպես որ մեր սովորությունն է բնական գիրագիներ, երբ արդագարգ վիճակներ չգան, Տերոջը տանը մեջ գտնվենք եւ միասին դերը բաշտենք եւ Տերոջը մեր շնորհակալությունը հայտնենք։ Այդ օրը հրեաները հավաքված էին Երուսաղեմ այդ սուրբ դոնագադարությունը գադարելու եւ մասնակցելու։ Ինչ էր նպատակը։ Ինչ էր այդ դոնին նպատակը։ Նպատակը այդ էր, որ հիշել անցյալը եւ ներկայի համար Աստծո փառք տալ։ Հիշել անցյալը, որովհետեւ ժամանակը անոնք եգիպտական քերության մեջ փարավոնի ծանր ցերքին դակ ջզմված կյանք մը գաբրեին եւ հիմա ազատությունը գվայլեն։ Ինչպես որ ամեն մեկ անհատ, որ մեղքի քերի է, Դեր Հիսուսով գփրկվի, ազատ գլա, այդ ազատ եղող փրկվող անձը թրագան բարդավորության տակ կգտնվի զասված բաշտելու իր սրբարանի մեջ եւ իր առօրյա կյանքի ընթացքին։ Փեթեստա ողորմության դուն եւ Երուսաղեմ քաղաքը դարբեր թռներ ունեցած է եւ այս ավազանը գտնվեր ոչխարած թրանը քով։ Ոչխարած կնշանակե այդ թռնեն ոչխարներ կմտնային քաղաք։ Երուսաղեմ քաղաքը, եթե պատմության քաչադեղյակ ենք, ունեցած է 7 թռներ։ Ներկայիս 6 թռներ բաց են։ Մեկ հատը լման կոծեցին, որովհետև վերջի վերջո Տեր Հիսուսի վերադարձին այդ թռնեն է, որ Երուսաղեմ պիտի մտնե։ Նույնիսկ թռները իրենց մեջ պատկամ ունին մեզի հաղորդելիք։ Ուրեմն թեփ կգունենա այդ
Թրանքով ավազանին շուրջը։ Եվ Աստծո խոսքը գսե ժամանակ առ ժամանակ Աստծո հրեշտակը գիչներ այս ավազանը եւ ճուրերը գխարներ եւ ճուրերը խարնվել են յետքը այն հիվանդը որ առաջին անգամ ճուրին մեջ կմտներ ավազանի մեջ կմտներ գփժշկվեր ըսկանչելի բադեհություն այս օրերուն մեր օրերուն երբ ոչխարած թուրեն հերու ենք երբ այդ թրանքովի ավազանը չգա եւ հրեշտակը չգա որ գիչնե եւ ճուրերը գխարնե ինչ ընելու ենք որպես հավատացյալներ ես եւ ցուն ճուրը խարնելը ներգա օրերուն գիրագանանա երբ աղոթքով եւ ձոմաբահությամբ որևէ նյութ որևէ հարց որևէ հիվանդություն եւ որևէ խնդիր դերոջը կներկայացնենք աղոթքով եւ ձոմաբահությամբ սակայն դժվարությունը այդ է որ դարբեր թերություններ, դարբեր հիվանդություններ, դարբեր դգարություններ ունեցող մարդիկ հոն կհավաքվեին։ Ամեն մեկը գշտաբեր, որ ինքը լա առաջինը։ Երբ ճուրը գխարնվի, ինք առաջին անգամ լալով ավազանի իջնե։ Մեծ օրդություն է բժշկություն ստանալ։ Մեծ օրդություն է մեր ցավերուն, մեր խնդիրներուն թարմանը ունենալ։ Եվ պետք է գիտակցենք, որ այդ թարմանը, այդ լուծումը միայն ու միայն վերենգուկա, Աստուծմե։ Եվ հետևաբար կհարցնեմ Աստծո հետ գաբը ինչպիսին է, մաքուր է, մեղքերգան, որոնք խոստովանած ես, եւ գուզես, որ Աստված ազատորեն եւ արադորեն կործե քու կյանքիդ մեջ։ Սակայն այդ օրը, այդ դոնի օրը, ավազանին քով մեկը գեցած էր, մեկը, որ իրական աղբյուր մներ, եւ այդ մեկը Հիսուս է, Զաքարիա 10-րդ գլխում մեջ կգարտանք, այն օրը Դավիթի դանը ու Երուսաղեմի բնակիչներուն բացված աղբյուրը պիտի լա։ Այդտեղ շատ հիվանդներ կային, բայց Հովանես կգետրոնանա մեկին վրա, մեկ հիվանդի վրա։ Այս տեսարանը ինձի եւ քեզի ներգան կհիշեցնե դուրսը աշխարհի մեջ, հարևանության մեջ շատ դժվարություններ ունեցողներ կան, շատ հիվանդներ կան, շատ դարաբողներ եւ զրգանքի մեջ եղողներ կան։ Եվ անոնք դեղմը գսպասեն։ Գսպասեն, որբեսի թուն եւ ես աղոթենք։ Թուն եւ ես Տերոջը մոտենանք ծոմաբահությամբ անոնց համար։ Այն հավատքով, որ մեր Աստվածը ամենագարող Աստված է։ Աստծո խոսքը քեզի եւ ինձի կքաչալեր է։ Մատթեոս, Մարգոս, Հովաննու ավետարաններում մեջ կսե խնդրեցեք եւ պիտի առնեք։ Սիրելի հավատացյալ քույր եւ եղբայր, հավատքով խնդրե, շարունակ խնդրե եւ դերը անպայման կպատասխանե։ Գրնալալ մեր ուզած գերբով չէ,
մեր ուզած ժամանակին չէ, բայց մեր Աստվածը աղոթնել լսող եւ պատասխանող է։ Ուրեմն Աստծո խոսքը գսե մարդ մգար։ Մարդ մը։ Գրնաս թուն քեզի այս մարդուն դեղը տնել։ Անուն չգա, ծննդյան թվական չգա, բայց մարդ մը։ Մեզ փոլորս կընդքրգե։ Մենք փոլորս գրնանք մենք մեզ այս մարդուն դեղը տնել։ Այս մարդուն բարական դխուր էր։ Ճիշտ չենք գիտեր քանի տարեկան էր, բայց 38 տարիները ի վեր անդամալույց էր։ Դժվար բան է անդամալույցը լալ գիտեք։ Երբեմն գսենք, որ անոր մեջ են անցած է միայն գիտե, բայց ինչպես կրնա առողջ մարդը անդամալույցի մը ճիշտ վիճակը հասկանալ։ Անդամալույցը ինքն իրեն ոչ մեկ բան գրնա անել։ Միշտ գախյալ է ուրիշներու օգնութենեն։ Եվ անշուշտ այս մարդը իր դարիներու ընթացքին զրկված մուրացկանությամբ աբրող կյանք մը գփոլորեր։ Ուրիշեն գախյալ լալ։ Դժվար բան է։ Ինքնուրույն բանը չգրնարնել։ Եվ անիգա միշտ գարոդ է աչակցության օգնության։ Պետք է գարենան գսել, որ մենք հալամ եմ մեգս։ Թեև ոտքի վրա ենք, թեև մեր սկայրանքները գկործեն, պետք է մեր առօրյան բացահայտը լա, որ մենք Աստուծմե գախյալ ենք։ Աստված է, որ գգարավարե, գդոնորինե, գուդա, գփժշկե, գբարկևե, արիտներ գստեղծե, Աստված է կատարողը։ Եվ այս մարդուն գյանքի բատկամը գքաչալեր է ամեն մեկս, թե ամենեծանր, ամենեվատ վիճակի մեջ իսկ մեկ բահեմույսը գրնա 100% փոփոխություն գրել գյանքմը, վիճակմը։ Հիսուս տեսավ իրեն բարգած և գիտեր, որ երկար ժամանակ է անիգա հիվանդ է։ Մեր Աստվածը ամենակետ է, ամեն բան գիտե, իր մե բանը չծածկվիր։ Անիգա գիտե մեզ մե ամեն մեկուն վիճակը։ Հիսուս գիտեր Զաքեոսի վիճակը։ Անիգա տեսավ, որբևայրի գնգան երկու լուման, անոր աչքերեն ոչ մեկ բան կարելի է ծածկել։ Առաջին Պետրոս 3-րդ գլխում մեջ կգարտանք, դերոջը աչքերը արդարներուն վրա են ու իր ագանչները անոնց աղոթքին։ Անիգա գտեսնե մեզ մեր հիվանդության, դգարության, գարոդության մեջ, անիգա գտեսնե ամեն բան։ Հիսուս կհարցնե անդամալույցին, գուզես առողջանալ։ Եթե այս հարցումը քեզ է հարցվի, գուզես առողջանալ, գուզես բժշկվել, գուզես քու պետքերդ լեցվին, գարոդություններդ հագեցվին, պատասխանը պիտի լա անշուշտ։ Ինչ հարցում է ցույց կտա դերոջը քութը և հետաքրքրությունը։ Այս հարցումը գուզես առողջանալ, մեզի խորիլ գտա, մտածել գտա։ Այս հարցումը մենք մեզի հարցնելու ենք։
Գուզենք, որ Հիսուս մեր կյանքի վնասված բաժինները բժշկե։ Գուզենք փարգությունը, թարնությունը, վիրավորվածությունը եւ ասոնց նման բացասական երևույթներ բժշկվին մեր կյանքերում մեջ։ Շատ մահավատացյալներ հոգևորապես անդամալուծված են, կյանքեր կփոլորեն, որ դերոջը փառք չբերեր։ Հիսուս կրնա բժշկել այն բոլոր ախտերեն, այն բոլոր վիճակներեն, այն բոլոր հուսահատական երևույթներեն, որ կփոլորես եւ կրնա քո կյանքիդ բժշկություն բերել։ Մարդը իր պետք է գսե։ Անշուշտ կուզե բժշկվել, սակայն օգնող մտչունիմ։ Մեկը չկա, որ ինձի օգնե։ Մարդը Հիսուսի հարցումին չպատասխանեց։ Հիսուս հարցուց իրեն. «Կուզես առողջանալ»։ Անոր փոխարեն պատճառաբանություններ, առանց գիտակցելու, որ իրեն հետ խոսողը ամենամեծ օգնողը, ամենամեծ բժիշկը հոնգեցած է եւ գրնա իրեն օգնել։ Ինձ ինքիս չեմ գրնար օգնել։ Որքան հաճախ մենք մեր առօրյա կյանքերում մեջ գանքիդանանք Աստծո օգնող, բժշկող ներկայության մեր առօրյայի մեջ եւ գտիմենք մարդկային գերբերու եւ մեքենայապար լուծում չենք ունենար։ Այս մարդուն համբերությունը շատ մեծ էր։ Ամենադեն ավազանին շուրջներ։ Այս մարդը սկանչելի հավատք ուներ։ Շատ հիվանդներ հուսահատ լքեցին եւ հեռացան այս ավազանին քովեն։ Բայց ինք տարվե-դարի շարունակեց քալ, շարունակեց մնալ։ Հիսուս պատճառաբանության մտիկ չրավ եւ ըսավ ելիր ու քալե։ Հիսուսի պատվերն էր, Հիսուսի հրահանգն էր, Հիսուսի հրավերն էր ելիր եւ քալե։ Հետաքրքրականորեն Մարգոս 2-ի մեջ Հիսուս անդամալույցին ելիր մահիճը դար ու քալե գսե։ Մատթեոս 12-ի մեջ երգնցուր ցերքդ անալի երգնցուց ու մույսին նման գսե Աստծո խոսքը առողջացավ։ Քորս կարակելոց 3-րդ գլխում մեջ կգարտանք Պետրոս անոր տաճարին թրանքով գայներ էր։ Ըսավ անոր արձատ եւ ոսկի չունինք։ Բայց ինչ որ ունիմ քեզի գուդամ։ Նազովրեցի Հիսուսի անունով գսեմ ելիր եւ քալե։ Սիրելի հավատագիցներ, ելլելու եւ քալելու ենք։ Աստված մեզի ուղիղ գայնելու համար ստեղծած եւ փրկած է։ Սատանան միշտ գուզե որ գորակամագը լանք, գուզը լանք, բայց դերը գուզե որ շիդակ ուղիղ քալենք։ Ուրեմն հրավեր գա քեզի եւ ինձի այսօր, որբեսի մեր վախերեն ավելի վեր ելենք։ Գարենանք մեր առօրյա կյանքի մեջ դարաբանքներեն վեր ելնել, այսինքն դարաբանքը եւ վախը պետք չէ գարավարե մեզ, մենք պետք է դերոջը շնորհքով գարավարենք մեր վախերն ու դարաբանքները։ Երիր արգելքները վեր։ Սխալ հասկացողություն ունիս մարդոց հետ, վիրավորված զգացումներ կան, հիվանդություն, քննադատություն, փամփասանք, անոնց մե վեր ելիր։
ավելի բարձր մագարտակով հոգևոր կյանքը ապրողը ելիր։ Ելիր մարդոց մևեր։ Մի փորձեր մարդոց հաջեցնել, որովհետև պիտի ցախողիս։ Քանի հոգի գրնաս հաջեցնել։ Անգարելի բան է մարդոց հաջեցնելը։ Մարդը միշտ ավելին եւ ավելին գուզե եւ գսպասե, բայց որպես հավատացյալ քույր եւ եղբայր մենք միահամուր գերբով դերոջը հաջեցնելու յետևե պետք է լանք։ Սկացումներ հաջախ մեզ կգաշկանթեն, գանտամալուծեն, արգելք կլան մեր վերելքին, որովհետեւ բարձր մագարտակի վրա հավատացյալները լանք այդ սկացումները մեկտի տնելու ենք։ Դեր Հիսուս կսե մահիջդ ար։ Այդ մահիջը երկար դարիներ իրեն շալգած էր, իրեն գրած էր, անոր վրա բարգած էր։ Հիմա դերը գսե, որ այլևս թուն շալգե մահիջդ։ Ինչ զարմանալի բան։ Թույլ մի դար, որ կյանքի խնդիրները գարավարեն եւ գաշկանթեն քեզ եւ ազատորեն արձիվի նման սավարդիր թեպի բարձրերը, այդ է գոչը Աստծո խոսքին, որ ամեն մեկս կյանքը, հոգևոր կյանքը ապրի ավելի բարձր մագարտակով, անով որ ցույց կտա մեր հավատքը, անով որ ցույց կտա մեր պատկանելիությունը, հետաքրքրական Աստծո խոսքը մեզի գսե, որ այս անդամալույցը իր բժշկությունը հայտարարեց, հրաբարագեց, երբ որ քու կյանքիդ մեջ դրական փոփոխությունը տեղի կունենա, երբ Աստծո հբումը գսկաս, Աստծո հրաշքը փորձարապար գջաշագես, այդ մասին բոլորս ալ գանչված ենք խոսելու, հայտարարելու, հրաբարագելու։ Հռոմեացիս 10-րդ գլուխը գսե, վասնզի սրդով գհավատա մեկը արդարանալու ու փերնով գխոստվանի փրկվելու։ Եվ այս թեփքը գբադահի շաբաթ օր հրյական օրենքներու, սովորություններու, ավանդություններու համաձայն շաբաթ օր նույնիսկ ասեղը գրելու իրավունք չուներ հրյա մեկը։ Եվ այս անդամալույցը իր մահիջը շալգած կքալեր։ Երբ կբժշկվիս, երբ ազատությունը կջաշագես, երբ դերոջը հբումը գսկաս քու կյանքիդ վրա, այլևս ավանդություններ, սովորություններ, նույնիսկ քաղաքավարությունը գմորցվի, այլ գնես քետնական բաներ, բոլոր անոնք, որ դերը գարաշնորթե ազատության մեջ գադարելու։ Ինչ եղավ արդյունքը։ Աստծո խոսքը գսե անմիջապես բժշկվեցավ, ոչ թե օրեր ժամեր ետքը, անմիջապես կնշանակե, որ այս հիվանդը Աստծո խոսքին զորության հավատաց։ Այս հիվանդը գիտակցեցավ, որ Աստծո խոսքը բժշկելու զորություն ունի։ Այս հիվանդը Աստծո խոսքին հնազանդեցավ։ Որքան ես եւ ցուն Աստծո խոսքին, Աստծո բադվերներուն հնազանդողներ են։ Սկանչելի թեփը, արդյունավետ թեփը,
Հիսուս օրը իր աշակերտներուն ասար, երբ անոնք ցավված վիճակի մեջ էին, ցգնորսություն գնային, փամը չփռնեցին։ Հիսուս մոտեցավ եւ իրենց ասավ, ուրգանը աջ կողմը նետեցեք։ Աստծո խոսքը գսե հնազանդությունը զոհեն աղեգ է։ Ուրեմն, սիրելի հավատագից քույր եղբայր, Դեր Հիսուսով բժշկությունը մեր բաժինն է։ Դեր Հիսուսով մենք մեկը ունենք, մինակ չենք, որբ չենք, որբևայրի չենք, այլ Դեր Հիսուսը ունենք։ Մեկը, որ մեզի կյանք կուտա եւ կբադվիր է, ելիր ու քալե, եղած տեղդ մի մնար, ելիր ու քալե։ Քալել կնշանակի զարկանալ, կնշանակի ավելի դերոջը մոտենալ, ցույց տալ, որ մենք բժշկված ենք իր շնորհքով։ Այս մարդը հնազանդեցավ եւ բժշկությունը իրն էր։ Դերը կքաչալեր է այսօր, որ ես եւ թունալ հնազանդենք դերոջը խոսքին եւ գադարենք, լուրջի առնենք եւ գարենանք դերոջը գամքովը աբրող հավատացյալներ ըլլալ։ Դերորդն է մեզ արադաբես մեր վերջին երկը բիդելլա 180-րդ երկը օրտյալ երաշխիք։ Bidi bat
Աղոթենք։ Դեր շնորհակալ ենք քո խոսքիդ ճշմարտության համար եւ քո խոսքովդ այսօր խոսեցար մեզի, որովհետեւ անդամալուծված չմնանք, կարենանք ելնել եւ քալել եւ նույնիսկ մեր ծանրությունները, որոնք մեզի արգելք են, զանոնք շալգենք եւ գրենք եւ միշտ քեզի հուսանք եւ քեզի ապավինենք։ Գաղութենք ով դեր, որ այս պատկամով ամեն մեկուս խոսիս, ամեն մեկուս կոդեբնթես, ամեն մեկուս կառավարես եւ առաջնորդես, որբեսի օրեօր քեզ սոլացնող եւ քու պատկերդ ընթորինագող հավատացյալները լանք։ Օրտնեմեզ եւ բոլորս քու սիրույթ եւ քու խաղությանդ մեջ հաստատ բահես Հիսուսի անունով։ Ամեն։ Սիրելներ, պաշտամունքի ընթացքը կավարտենք փառապանության երգը երգելով եւ օրհնության աղոթքով։ Փառք եւ բադի Եվ հիմա դեր օրհնե մեզ եւ բահե մեզ, դեր իր երեսը վերցնե մեր վրա եւ որմի մեզի, դեր իր թեմքը բայցարացնե մեր վրա եւ խաղաղություն շնորհե մեզի, եւ հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգին քաղցր հաղորդակցությունը մեզի եւ մերիններուն հետ լա այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Սիրելներ, այս կերպով այս պաշտամունքը վերջ կգտնե, շնորհակալ ենք, որ մեզի հետ եղաք եւ կքաչալերենք, որ եկող գիրագի ժամը 11-ին գրգին մեզի միանակ, միասին դերը բաշտենք, միասին իր սերը վայելենք եւ գարենանք նույնիսկ միասին աղոթել։ Դերը զորացնե ամեն մեկս հիմա գսեմ ցեզի ցդեսություն, գսեմ առողջ մնացեք, Հիսուսով մնացեք, դերն ընցեզ, շուտով գրգին իրար պիտի տեսնենք, դեր օրհնե բոլորս։